Այժմ ենք ներկայացնում ենք սամանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը դադարեցնելու ընթացակարգը։ Սամանված կարգի խախտման զինվորական ծառայություն չանցած անձանց մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն օրենքի գործողությունը ներառում է 1992 թվականի աշնանային զորակոչից մինչև 2015 թվականի մայիսի 1-ը ընկած ժամանակահատվածը։ Հայաստանի Հանրապետության կառավարության վերոնշյալ օրենքի կիրարկումն ապահովող միջոցառումների մասին թիվ 264N որոշման համաձայն քրեական հետապնդումը դադարեցնելու նպատակով քաղաքացին կամ նրա օրինական ներկայացուցիչը դիմում է ներկայացնում այն զինվորական կոմիսարիատ, որտեղ նա հաշվառված է։ Քաղաքացու դիմումը քննարկելու եւ պատասխանելու ժամանակահատվածը չի կարող գերազանցել 2 ամիսը։ Քաղաքացու դիմումի վերաբերյալ բացասական որոշում ընդունելու դեպքում դիմումատուին ուղարկվում է պատասխանատվություն, որում նշված է լինելու դիմումի մերժման հիմքերը։ Ուշադրություն, պարտադիր զինվորական ծառայություն չանցած եւ 27 տարին լրացած զինապարտ քաղաքացիները, յուրաքանչյուր չզորակոչված զորակոչի դիմաց կարող են վճարել նվազագույն աշխատավարձի 100 իրապատիկի չափով, այսինքն 100 000 դրամ, որը ամբողջովին կազմում է 1 800 000 դրամ։